Հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի նախարարներ, պարոն մարզպետ, համայնքի հարգելի ղեկավար, վարչական ղեկավար, տարածքային զարգացման հիմնադրամի հարգելի տնօրեն, սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ, ծնողներ, ներկաներ, շնորհավորում եմ բոլորիս Արագածավանի թիվ 1 դպրոցի կառուցման առիթով և ուզում եմ արձանագրել, որ հիմա ավելի ու ավելի շատ դպրոց այցելությունները մեզ համար դառնում են, այսպես ասեմ, էներգիայի վերականգնման ուղղություն, որովհետև հիմա մենք տեսնում ենք բարեբախտաբար, որ մենք շինարարության և ընդհանուր աշխատանքի որակի հետ կապված անընդհատ փոքր-փոքր քայլերով առաջընթաց ենք ունենում, ինչը շատ կարևոր է, և այս մասով ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին, փոխվարչապետի գլխավորությամբ, ովքեր 300 դպրոց, 500 մանկապարտեզ նախագիծը իրականացնում են, որը Հայաստանի համար հեղափոխական նշանակություն ունեցող նախագիծ է։ Ընդհանրապես պետք է ասել, որ սա մեգա նախագիծ է, 300 դպրոց, 500 մանկապարտեզը, և մենք այս ծրագիրը իհարկե շարունակելու ենք։ Բայց այս բոլոր նման առիթներով շատ կարևոր եմ համարում էլի կրկին անգամ ուշադրություն հրավիրել, որովհետև մենք պետք է իսկապես խորությամբ հասկանանք, թե ինչպես են ստեղծվում այս դպրոցները, մանկապարտեզները։ Ես էլի ուզում եմ վերադառնալ նույն թեմային, ինչի մասին գրեթե ամեն օր վերջերս խոսում եմ, և ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանում աշխատող, հարկեր վճարող, արդյունք ստեղծող և օրենքով սահմանված հարկերը վճարող բոլոր տնտեսվարողներին, և ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր գնումներ իրականացնելիս անպայման չեն մոռանում իրենց հետ վերցնել հսկիչ դրամարկղային կտրոն։ Շատ կարևոր է, որ մենք այս ընկալումը այսօրվանից մեր երեխաների գիտակցության մեջ դա ամրապնդվի։ Երեխեք, հիմա որ գնում եք, ասենք, պաղպաղակ եք առնում, հսկիչ դրամարկղային կտրոն վերցնում եք, թե չեք վերցնում։ Հա՞։ Ո՞վ ա վերցնում հսկիչ դրամարկղային կտրոն, հələ ձեռք բարձրացնի։ Ոչ բոլորն են վերցնում, բայց հիշեք, հիմա հատկապես այս դպրոցում դասի որ գալիս եք, հիշեք, որ այս դպրոցը կառուցվել է նրա արդյունքում, որ մարդիկ և վաճառողները, և գնորդները հսկիչ դրամարկղային կտրոն են վերցրել, և որ պաղպաղակ եք առնում, ինչ արժե այդ պաղպաղակը։ Հա, ձեր սիրած պաղպաղակը ինչ արժե։ Այդ փողը, որ դու ՀԴՄ վերցնում ես, ինչ արժի պաղպաղակը։ 100 դրամ, 150, 200 դրամ, 200 դրամ։ Հիմա երբ որ դուք պաղպաղակ եք առնում և ՀԴՄ կտրոն եք վերցնում, 200 դրամից 40 դրամը ձեր վճարած գումարից գալիս է պետական բյուջե, պետական բյուջեն տենց տարբեր տեղերում տարբեր երեխաներ, ովքեր պաղպաղակ են ձեռ առնում և չեն մոռանում ՀԴՄ վերցնել, տենց 40, 40, 40, 40 դրամները կուտակվում է պետական բյուջեում, որից հետո կառավարությունը հնարավորություն է ունենում դպրոցը կառուցի, դպրոցի համար գույք ձեռք բերի, դպրոցի կողք ճանապարհը կառուցի, ինչքան է արժեքը։ Ինչքան։ 2.4 միլիարդ։ Պետք է հաշվի չընենք, ասի, քանի պաղպաղակի ՀԴՄ-ի, քանի պաղպաղակի ՀԴՄ-ի արժեքը։ Եվ ես ուզում եմ էլի կրկին շնորհավորել բոլորին, շատ ճիշտ եք, տնօրենը ճիշտ նկատեց, դա մեր քաղաքականությունն է, որ երեխաները պետք է հասանելիություն ունենան կրթությանը, երեխաները պետք է հասանելիություն ունենան կրթությանը, բայց լավ է, որ դուք բերեցիք Դիլիջանի UWC դպրոցի օրինակը, որովհետև երեխաները այդ դպրոցում, UWC-ում ապրում են, ուսումնառություն են ստանում հիմնականում իրենց տներից հազարավոր կիլոմետրեր հեռու։ Պատկերացրի՞ք, Դիլիջանի UWC միջազգային դպրոցի աշակերտները, իհարկե հայաստանցիներ էլ կան, բայց հիմնականում դպրոց են գալիս, դա ավագ դպրոցի վերջին երկու դասարանն է, երեք դասարանն է, ավագ դպրոցի վերջին երեք դասարանն է։ Իրանք հազարավոր կիլոմետրեր, երբեմն հարյուրավոր կիլոմետրեր, իրենց տներից գալիս են, որպեսզի սովորեն այդ պայմաններում։ Հիմա դուք ասացիք, որ մենք այստեղ, եւ ճիշտ նկատեցիք, որ ապահովում ենք առնվազն հիմա ֆիզիկական ենթակառուցվածքի մասով նմանատիպ պայմաններ։ Եվ ես էլի ուզում եմ ասել, որ մենք նաև իմ դուստրն էլ է UWC սովորել Գերմանիայում, էլի հազարավոր կիլոմետրեր տնից հեռու։ Իմ բոլոր երեխաները դպրոց գնացել են 6 կիլոմետր հեռու գտնվող դպրոց։ Եվ ես ինչու եմ տարել 6 կիլոմետր ամեն օր իմ հաշվին, երեխաներիս հասցրել եմ 6 կիլոմետր են կողմ եւ վերադարձել եմ 6 կիլոմետր։ Ինչի համար։ Պատշաճ կրթություն ստանալու համար։ Այսօր Հայաստանում մենք այդ քաղաքականությունն ենք իրականացնում։ Հիմա փառք Աստծո, Արագածավանում երկու դպրոց կա 700 աշակերտով, առնվազն 700 եւ ավելի աշակերտով, այստեղ խնդիր չկան, բայց ես էլի եմ ուզում ասել, մենք երեխաներին կրթության համար պետք է ապահովենք ֆիզիկական միջավայր, այ սենց պայմաններ, երկրորդն է մարդկային միջավայր, որովհետեւ երեխաները պետք է ունենան շատ դպրոցական ընկերներ, տարբեր իրավիճակներում հայտնվել։ Եվ էլ չեմ ասում, որ մենք նաև պետք է որակ ապահովենք կրթության, եւ այս առումով մենք քաջալերում ենք մեր ուսուցիչներին, որ նրանք անպայման անցնեն ատեստավորում։ Իսկ նրանք, ովքեր ատեստավորում արդեն անցել են, կան ատեստավորում անցած ուսուցիչներ, արդեն հաջորդ փուլում, երբ որ ձեր ատեստավորման 5 տարի կլրանա, հաջորդ փուլում դուք նոր ատեստավորման հնարավորություն կունենաք, եւ այդ դեպքում արդեն ձեր դրույքաչափը կլինի ոչ թե 200,000 դրամ, այլ 300,000 դրամ, եւ դրանք կգումարվի արդեն ձեր ատեստավորման տոկոսը, այդտեղ բանաձևը հիմա ես շատ լավ չգիտեմ ինչքան կհաշվի, եւ այսօր մենք նաեւ այդ հնարավորություններն ենք ստեղծել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ուսուցիչներ կան, ովքեր ստանում են այսօր արդեն 700,000 դրամ աշխատավարձ, 600,000, 500,000, եւ այդ հնարավորությունը բաց է բոլորի համար, եւ մենք քաջալերում ենք շարունակաբար մեր սիրելի ուսուցիչներին, որ գնան եւ վերցնեն, պարզեն իրենց ձեռքը եւ վերցնեն բարձրացված կառավարության կողմից բարձրացված աշխատավարձերը։ Եվ ուզում եմ բոլորիդ հաջողություն մաղթել այս հոյակերպ դպրոցում, որպեսզի դուք այստեղ ապրեք, ստեղծագործեք, կյանքը վայելեք, ստեղծագործական հաճույքը վայելեք, իմացումի հաճույքը վայելեք, գիտելիքի հաճույքը վայելեք, եւ ի վերջո մենք այդ բանաձևը մենք այդպես ենք պատկերացնում, երբ որ ասում ենք, որ պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, մարդը պետք է ուժեղացնի պետությանը։ Այս բանաձևը ինձ համար հետեւյալն է։ Ինչով նախ ով է ուժեղ մարդը։ Ով է ուժեղ մարդը։ Ուժեղ մարդը։ Այո, ուժեղ մարդը ուժեղ է իր կրթությունով։ Իր կրթությունով է ուժեղ, եւ մենք մարդուն ուժեղացնելը պատկերացնում ենք կրթությունով, որովհետեւ չկրթված մարդը չի կարող լինել ուժեղ։ Եւ երկրորդը, մենք ուզում ենք այնքան գիտելիքով օժտենք մեր երեխաներին, դուք տեսնում եք ձեր դպրոցի մուտքի մոտ կախված է, փակցված է այդ կարգախոսը՝ լավ սովորիր, որ լավ ապրես։ Իսկ լավ ապրել նշանակում է ունենալ լավ աշխատանք, վաստակել շատ լավ աշխատանքի, իսկ լավ աշխատանք կարելի է ունենալ լավ գիտելիքով։ Իսկ երբ որ դուք բոլորդ ունենաք լավ աշխատանք եւ վաստակեք շատ, բնականաբար նաեւ ձեր վճարած հարկերը կլինեն ավելի շատ, եւ դուք հնարավորություն կունենաք այս դպրոցում սովորող հաջորդ սերնդի համար ապահովել ավելի լավ պայմաններ ձեր վճարած հարկերով, որպեսզի շենքը միշտ լինի այս վիճակում, չսպասենք մենք մինչև խարխլվի, դառնա վթարային, որ նորից զրույց կառուցենք։ Երկրորդը, լաբորատորիաները անընդհատ կթարմացվեն, տեխնիկան է զարգանում, տեխնոլոգիան է զարգանում, ինտերնետն է զարգանում, համակարգիչներն են զարգանում, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եւ հետեւաբար պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, մարդը պետք է ուժեղացնի բանաձևը, ամբողջությամբ կենտրոնացած է այս դպրոցում եւ նմանատիպ դպրոցներում եւ ընդհանրապես մեր կրթական համակարգով։ Շնորհակալ եմ բոլորիդ եւ շնորհավորում եմ։ Ինչ է։ Հա, ծիրանը։ Բա, թող կլինի ռեզերվա, էլի հետո կարող է, ոչ թե կարող է, այլ հաստատ աշակերտների թիվը կշատանա, նոր Ընդհանրապես դպրոցների մասին մեր փորձը հաշվի առնելով հողատարածքները պետք է այդ ռեզերվները միշտ պահել, հողազատ տարածքներ ունեն, հետո նոր ենթակառուցվածքի անհրաժեշտություն կարող է առաջանալ։ Երեխեք, էն ով էր ուզում, այդ պաղպաղակը առել, ով էր ուզում նկարել։ Ով էր ուզում նկարել, Դանիել, հարց կա։ Ահա, էս քիզ։ Էսա կբերեք, էսա կբերեք։ Դավիթ ջան, բեր էլի, Դավիթ, արագացրու։ Մի րոպե, երեխեքին կոնֆետ էլ տվեք։ Էլի քարտեզ։ Ինչ։ Ընտանիքով, թոռներով սաղս մեր պետության հետ ենք, ձեզ հետ ենք ցավը տանում, հաջողություն, ձեզ էլ տվեք։ Ո՞ւմ չտվեց երեխեք։ Ինչ է ասա, ձեռք բարձրացրեք։ Վերցրու, հեսա կտամ, բոլորին կտամ։ Երել ինձ։ Այս հարցը էլի պապիկյան։ Ասեք, ասեք, ասեք։ Նա թող գնա։ Ասեք։ Ես տվեցի։ Նա դու էլ վերցրու այդ։ Ում չհասավ երեխեք։ Աստում նորից պետք է վերցնեն էլի, երկրորդ անգամ էլի։ Եղավ, ում չհասավ, դե ասեք ձեր հարցը ինչ է։ Ասեք ձեր հարցը, ասեք։ Այստեղ ամեն ինչը զապիս է։ Ինչ եք ուզում, ինչ եք Աշոտ, աշտե, Աշոտ։ Շրջանանյութական թեմաներ։ Կանի մի հատ նկարեմ։ Կոնֆետ տվեք։ Պարոն Փաշինյան, մի վայրկյան որ խնդրեմ մի հատ նկարեմ, էլի, Ալեքս կայ։ Ալեքս ջան, կայ, Ալեքս, Ալեքս, Ալեքս։ Շնորհակալություն։ Արի։ Տեսություն, դու դեռ էստեղ ես գալու, չէ՞։ Սեպտեմբերին առաջի դասարան ես գալու, հա, դե։ Ում կոնֆետ չհասավ երեխեք։ Երեխեքին։ Երեխեք ջան, մենք ում ենք։ Thank you very much. Ես մի հարց ունեմ, Այ գարաժի հարցերը, պարոն Սափրյանը։ Ես լուծումներն արել եմ։ Հայրիկ ջան, բոլորը խցկված են, մի Իմ խնդրանքը, այս Արագածավանում շատ մարդիկ կան, որ հողատարածքներ ունեն, քարերը բացել են, ելել հող, իրաց Ինչ ա պետք անել։ Դա ոնց կարելի է գրանցել Պարոն Փաշինյան, ես ձեր հետ խոսում եմ։ Ձեզ, պարոն վարչապետ։ Պարոն վարչապետ,